Monsieur Saïdov. You just now mentioned about territorial integrity and territorial claims. Azerbaijan has been occupied by Armenia. 20% of the territories of Azerbaijan has been occupied of Armenia. And seven regions which never belonging to Nagorno-Karabakh under occupation. At the same time, you have territorial claims to Turkey. At the same time, you have territorial claims to Georgia. You are playing game with European integration and going to the custom union. Do you think that this kind of policy has future? Ձեր նշած քաղաքականությունը ապագա չունի, բայց ձեր նշած քաղաքականությունը մեզ հետ որևէ առնչություններ չունի. Մենք երբեք Թուրքիային որևէ տարածքային պահանջ չենք ներկայացրել. Եթե մի այդպիսի հայտարարություն, մի այդպիսի ելույթ դուք ցույց տաք, ես ձեզնից ներողություն պետք է խնդրեմ, բայց լավ կլինի, որ դուք մի քիչ գոնե տեղեկություններ ձեր բերեիք այդ առումով։ Իսկ ինչ վերաբերում է Վրաստանին, դուք արդեն ինձ համար նորություն եք ասում, ներողություն, դուք ինձ համար նորություն եք ասում կապված Վրաստանի հետ, եւ այդ նորությունը զավեշտական է եւ մեզ համար եւ վրացիների համար։ Ես չգիտեմ դուք ում եք ներկայացնում, բայց ինչպես կարելի է երկու եղբայրական ժողովուրդների միջև փորձել այդպիսի բան սերմանել։ Ես կարծում եմ, որ եվրոպական բոլոր կառույցները, այդ թվում նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովը, մշտապես սատարում է պետությունների ազատ կանքի դրսևորմանը, եւ Հայաստանի Հանրապետության խնդիրն է, թե մաքսային միությանը կանթամակցի, Եվրամիությանը կանթամակցի, իսլամական համերաշխության կազմակերպությանը կանթամակցի։ Մենք ինչի՞ պիտի ձեզ հաշվետու լինենք այս առումով։ Եվ ի՞նչ է նշանակում խաղեր խաղալ։ Ես սպորտմեն չեմ, միգուցե դուք երիտասարդ տարիներին դրանով զբաղվել եք, մենք խաղ չենք խաղում։ Մենք քաղաքականություն ենք իրականացնում, եւ այդ քաղաքականությունը իրականացնում ենք ելնելով մեր ժողովրդի շահերից։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի տարածքի 20% օկուպացիային, ապա նախ ես պետք է խնդրեմ, որպես դուք ձեր թվաբանական գիտելիքները թարմացնեք, երկրորդ, նաև ձեր վերաբերմունքը Հայաստանի մասին փոխեք, խնդրում եմ, որովհետև այստեղ հենց նշված ՄԱԿ-ի 4 բանաձևերից մեկով նշվում է, որ Հայաստանը առնչություն չի ունեցել ուրեմն Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողությունների, որտեղ ամտանգության խորհուրդը հատուկ հանձնաժողով էր ստեղծել եւ այդ հարցը հատուկ ուսումնասիրել է։ Այո, այսօր մենք համարում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը, նրա զինված ուժերը հանդիսանում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխավոր։ Եվ ես այստեղ հայտարարում եմ, եթե Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսի Լեռնային Ղարաբաղի դեմ, ապա Հայաստանի Հանրապետությունը իր կարողությունների ամբողջությամբ պաշտպանելու է Լեռնային Ղարաբաղը։ Պետք չէր ռազմական գործողություններ սկսել, հետո բողոքել օկուպացիայից։ Հիմա էլ Ադրբեջանը սպառնում է մեզ ռազմական գործողություններով։ Վստահ եմ, եթե այդպիսի գործողություններ լինեն, մի քանի ամիս հետո ադրբեջանցիները բողոքելու է ոչ թե 20%-ի մասին, այլ 25-30%-ի մասին։ Պետք չի ռազմական գործողություններ սկսել։